Մենք շատ իրատեսական ծրագիր ենք առաջարկել։ Ապրիլի 2-ը նշանակենք իշխանապահության օր։ Այսօր Տավուշում գյուղից գյուղ շրջելով հայտարարում էր Ծառուկյան Դաշնքի ցուցակի 3-րդ համարը պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Նա նոյեմբերյանի շրջակա 5 գյուղեր այցելեց առանց կուսակցության մյուս առանցքային դեմքերի, իր հետ տանելով պաստառներ ու բարձրախոս, ելույթներ ունենում էր միայնակ։ Հայտարարում եմ, իշխանապահության օր, ապրիլի 2-ը, իշխանապահության ժամ, առավոտը 00-ին միջև վերջի ընտրատեղամասը կփակվի։ Զոհրաբյանը ներկայացնում էր նաև իշխանապահության բանաձևը։ Անհրաժեշտ է, որ հաղթանակի մյուս գյուղերի ու ողջ երկրի ընտրողների մեծամասնությունը վստահի իրենց, ինչի դեպքում արդեն Ծառուկյան Դաշինքը կիրականացնի իր ծրագիրը։ Մենք ձեզ ասում ենք, Ծառուկյանը եկել է իր խաչը կրելու։ Մենք մեկ նպատակ ունենք, ձեզ հավատացնում ենք, ապրիլի 2-ին մենք ունենալու ենք նոր իշխանություն։ Ըստ Զոհրաբյանի, իրենց Դաշինքը Հայաստանի քանդված տնտեսության պայմաններում շատ իրատեսական ծրագիր է ներկայացրել՝ բարեփոխումների 15 հրատապ քայլեր, որոնք հետ կպահեն Հայաստանը վերջնական փլուզումից։ Ծառուկյանը մեր տնտեսագետների հետ շատ երկար է խորհրդակցել եւ ասել է. Շատ հեշտ է այս վիճակում գտնվող ժողովրդին խաբելը։ Հիմա գալու են այստեղ վաղը միսօրը քաղաքական ուժեր, խոստումներ են տալու, որ ընտրեք իրանց և ձեր ավանդները մի օրում կվերադարձնեն, որ ընտրեք իրանց, չգիտեմ, ձեր աշխատաբարձը կսարքեն $1000 և չհավատակ ժողովուրդ։ Հնարավոր է թոշակը այսօր 50000 բարձացներ, ոչ, հնարավոր չի, բայց հնարավոր է 25000-ով բարձացներ, այո, հնարավոր է։ Եվ այդ առաջարկը մեր կետերում կա։ Կբարձրացնեն նվազագույն աշխատավարձը, կվերացնեն արագաչափերն ու կարմիր գծերը, առաջիկա 3 տարիներին փոքրու միջին ձեռնարկություններին կազատեն հարկերից եւ այլն։ Միայն թե Զոհրաբյանը կրկին շեշտում է, իրենց առաջարկած արժանապատիվ ծրագիրն իրագործելու համար մեծամասնության քվեն է անհրաժեշտ։ Միևնույն ժամանակ տարակուսած է, ինչու պիտի շարքային ընտրողը ձայնը տա իշխող հանրապետականին, որը ըստ պատգամավորի ահաբեկում է քաղաքացիներին։ Վախացնում, ահաբեկում, հանկարծ չգնաք հանրահավաք ներին, հանկարծ ես չանեք, գործից կհանեք, բա դուք ասում եք, դուք այնքան լավ իշխանություն եք, այս ժողովուրդն էլ ձեր նկարը պատերին դրած, տակը ամեն օր 7 հատ մոմ ավառել, բա ինչի եք վախենում, ինչի եք վախենում, բա ոչ եք վախենում, եկեք հանդիպեք ժողովրդին, կանգնեք, ոնց որ մենք Ծառուկյան Դաշինքի ներկայացուցիչներս, ոնց որ Գագիկ Ծառուկյանը, կանգնեք բաց ճակատով նայեք ժողովրդին, չեն կարա, որտեղ գիտեն, պատար-պատար կանեն, բզիկ-բզիկ կանեն, հանկարծ մեկը համարձակվի կա։ Եթե օրինակ Հարևան Վալոդը խնդրում է ընտրողին գնալ կեղծիքի, այդ դեպքում եւս լուծում կա, բացատրում է Նաիրա Զոհրաբյանը, անդրադառնալով ընտրակեղծիքի տարբերակներին՝ ընտրատեղամասից 8 քվյաթ հերթիկ դուրս հանելուց մինչև քվեի լուսանկարահանում։ Մանրամասնում էր, թե ինչպես կարելի է մոլորեցնել ընտրակեղծիք պահանջողներին։ Ես հասկանում եմ դժվարա, բայց մի անգամ մենք ազգովի պիտի մեր մեջ գտնենք այդ վճռականությունը, ապրիլի 2-ին մեծ վերջակետ դնելու այս իշխանության վրա։ Հաղթանակ գյուղի կենտրոնում հավաքված բնակիչները Զոհրաբյանին հաճախ ծափահարում էին, միայն թե վստահ չէին, որ իրենց գյուղում Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Դաշինքը հաղթանակ կտոնի։ Շատ ուրախացել ենք, ողջունում ենք, ինքը վերադարձել է կուսակցություն, միշտ իր կողքին ենք եղել։ Հաղթանակ կտանի կուսակցությունը հաղթանակ համայնքով։ Հաղթանակ ասելով, հաղթանակ սիրուն չի նայվում, որ ասենք հաղթանակ, բայց Ձայներ կունենա, հա։